Արամ Խաչատրյան համերգասրահում Արցախ կամերային նվագախումբն է, կատարողական արվեստի բարձր նշաձողով։ Սա վերակազմավորված նվագախմբի երրորդ համերգն է։ Գեղարվեստական ղեկավարն ու դիրիժորը Նարեկ Հաղնազարյանն է, մենակատարը հռչակավոր ջութակահար Սերգեյ Խաչատրյանը։ Կամերային ստեղծվել է Ստեփանակերտում 2004-ին, հանդես են եկել ոչ միայն հայաստանյան, այլև դրսի բեմերում։ Շչակի ձայնը խլեցրեց նաև Արցախ կամերային նվագախմբի նոտաների ձայնը։ 2023-ի բռնի տեղահանությունից հետո անհայտ էր նվագախմբի ճակատագիրը։ Վերածնունդը կայացավ, գործի անցան մեծատաղանդ երկու արվեստագետներ՝ թավջութակահար Նարեկ Հաղնազարյանն ու սոպրանո Հասմիկ Պապյանը։ Սա ոչ միայն նվագախմբի գործունեություն է, նաև հայ ժողովրդի արժանապատվության, ինքնության արժեքները գնահատելու վերածնունդ պիտի լինի։ Ես այդպես եմ տեսնում եւ հիշողությունը չկորցնելու համար եւ ընդհանրապես այդ մարդկանց արցախցիներին, մեր հայրենակիցներին սատարելու մի ձև է։ Երաժշտական տեսակետից մենք ունենք դեռ երկար ճանապարհ մեր առջև նվաճելու միջազգային մակարդակի նվագախմբի կոչման, որովհետև գիտեք մենք հայկական նվագախումբ ենք եւ Հայաստանում մենք ունենք շատ լավ նվագախմբեր, բայց մեր նպատակը դա ոչ թե հավասարվել մեր տեղական նվագախմբերին, որոնց ես շատ սիրում հարգում եմ, բայց հավասարվել այն մակարդակի, այն լավագույն կամերային նվագախմբերի, աշխարհի լավագույն կամերային նվագախմբերի մակարդակի։ Նվագախումբը վերակազմավորելու համար իրականացրել են լսումներ, նախապատվությունը տվել բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, 25 երաժիշտներից 8-ը արցախցի են։ Նարեկ Հաղնազարյանն ու Սերգեյ Խաչատրյանը միասին հանդես են եկել աշխարհի շատ բեմերում, որպես դիրիժոր եւ մենակատար, սա դեբյուտ է։ Արամ Խաչատրյան համերգասրահում նվագախմբի համերգը հնարավոր է դարձել Արարատ բանկի շնորհիվ։ Արարատ բանկի համար մեծ պատիվ է նման միջոցառման կողքին լինելը եւ ամենակիչը, որ մենք ուզում ենք խոսենք, դա ֆինանսական կոմպոնենտի մասին է։ Նվագախումբը իր գեղարվեստական ղեկավարով եւ դիրիժոր Նարեկ Հաղնազարյանի, այսպես ասած, ստեղծագործական կարևոր աշխատանքի արդյունքում մենք ճաշակելու ենք մի գեղեցիկ օր, որը միգուցե միջոցառման ավարտին ցույց կտա, որ մենք ավելի ինքնամաքրվեցինք, դարձանք ավելի ազգային մտածելակերպ ունեցող եւ շատ կարեւոր է, որպեսզի մենք գնահատենք, որ մեր ազգային ինքնության ամենակարևոր դրսևորումներից մեկը նաեւ դա մշակութային ինքնությունն է։ Նոր վերակազմավորված նվագախումբը արդեն ունի հյուրախաղերի առաջարկներ Ամերիկայից, Կանադայից, Ֆրանսիայից։ Հաղնազարյանը վստահ է, Արցախ կամերայինին ծափահարելու են ոչ միայն տեղի հայերը, այլև օտարազգիները։ Հոտն գայս։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։